էլեկտրաէներգիայի մատակարարման որակի հետ կապված։ Հիմա տեսեք, օրինակ, երեկ ես մասնակցում էի Հոմպլեքս հիպերմոլի բացման արարողությանը, եւ բացման արարողության ժամանակ հիպերմոլը հոսանքազրկվեց։ Պատկերացնում եք, մարդիկ 70 միլիոն դոլարի ներդրում են արել, 70 միլիոն, համեն դեպս ես տենց, ինձ տենց ասցին, եւ չեն կարողանում բացման արարողություն անել նորմալ։ Մենք հասկանում ենք սա, անդադ խոսում ենք ներդրումային միջավայրի բարելավում եւ այլն եւ այլն։ Այստեղ երկու տարբերակ կա։ Իհարկե, ես ասել, մի տարբերակն այնա, որ հատուկ սաբոտաժ է արվել, մյուս տարբերակն այնա, որ համակարգը տեխնիկապես ի վիճակի չի։ Երկու դեպքում էլ մենք բոլոր գծերը անցել ենք եւ այն ինչ իրանք բոլոր գծերը անցել են եւ այն ինչ որ ասել են, մենք առաջիկայում արդեն պետք է անցնենք դրա իրագործման փուլին։ Իհարկե, պրոցեսը չի լինի մի փուլանի, բայց ակնհայտ է, որ պետությունը պետք է շատ արագ վերցնի Հայաստանի էներգետիկ էլեկտրական ցանցեր ＰԲ կառավարումը եւ հետագա գործընթացները պետականացման եւ ընկերության կառավարման արդյունավետության ուղղությամբ պետք է արագ եւ արդյունավետ իրականացնենք։ Իհարկե, հարցը քաղաքական մակարդակով մենք քննարկել ենք։